Բուրի ընդունելության կարգում անցյալ տարի կատարվել են փոփոխություններ, որի արդյունքում դիմորդը կարող է միասնական քննություն անցնել երկու անգամ։ Այդ իսկ պատճառով քննությունների փուլերը ավելացել են։ Ունենք առաջին փուլ, երկրորդ փուլ, երրորդ փուլ։ Առաջին փուլի քննությունները սկսվում են հունվար փետրվար ամիսներին, երկրորդը մեր ավանդական հունիս ամսվա քննություններն են, և երրորդը նույնպես մեր հուլիս ամսվա լրացուցիչ փուլի քննություններն են։ Ասեմ, որ միայն միասնական քննություններն են, քննությունները կարող ենք հունվարին կազմակերպել, ներբողական քննություններին այս փոփոխությունները չեն վերաբերում, ներբողական քննությունները շարունակում են մնալ նույն ձևով։ Ուրեմն, հունվար, փետրվար ամիսներին կայանալիք քննություններում դիմորդները լրացնում են միայն քննությունների դիմում հայտ։ Այսինքն, հայտում չեն լրացնում բուհ, չեն լրացնում մասնագիտություն։ Բնականաբար, հունվարի քննություններից հետո որևէ մրցույթ կայանալ չի կարող։ Ինչպես գիտեք, Կնատման և Թեստավորման Կենտրոնը մրցույթը կազմակերպում է բոլոր քննությունների ավարտից հետո։ Ուրեմն, ավարտել ենք արդեն հայտագրման գործընթացը ամսի 15-ից, հունվարի 15-ից սկսվում է առաջին փուլի առաջին քննությունը, և առաջին օրվա քննություններն են քիմիա և ռուսաց լեզու։ Առաջ ընկնելով ասեմ, որ քննությունները, եթե նախորդ տարիներին ամառային ժամանակաշրջանում կազմակերպում ենք 9:30, հիմա քննության սկիզբը նախատեսված է 11:30։ Մեր սպասվածից ավելի դիմորդներ են հայտագրվել հունվար փետրվարի քննություններին։ Եթե մենք սպասում ենք դա ստիվը կարող է լինել 3-5000 մաքսիմում, ապա այսօր մենք ունենք հայտագրված 6871 դիմորդ, որոնք ցանկանում են հանձնել միասնական քննություն։ Ասեմ, որ առաջին փուլի միասնական քննություններին կարող են մասնակցել բոլոր նրանք, ովքեր ցանկանում են իրենց ուսումը շարունակել բուհեր, առանց որևէ սահմանափակման, ի տարբերություն հունիսի և հուլիսին կայանալիք քննությունների և հայտագրման։ Այնտեղ մանրամասն նշված է հունիսին, ովքեր կարող են քննություն հանձնել, հուլիսին, ովքեր կարող են հանձնել։ Ես խնդրում եմ, որպեսզի և ծնողները, և դիմորդները ուշադիր լինեն այս դեպքում։ Ունենք արդեն կազմավորված 29 միասնական քննական կենտրոններ, որոնցից 10 միայն մայրաքաղաք Երևանում, մարզերում 1 կամ 2 անգամ։ Գիտեք, որ ավանդաբար Սյունիքում կազմակերպում ենք 2 միասնական կենտրոններ՝ Կապանում և Գորիսում։ Գորիսում ընդգրկում են Սիսիանի և Գորիսի դիմորդները, իսկ Կապանում Մեղրի և Կապանի տարածաշրջանի դիմորդները։ Եթե անհրաժեշտություն կա, ես նաև ընթերցեմ վիճակագրական տեղանքը, որ առարկայից կանյոք են հայտագրվել։ Ուրեմն, ամենից շատ դարձյալ հայտագրվել են անգլերենից, ունենք 3139 անգլերենից քննություն հանձնողներ, երկրորդ ավելի շատ հայտագրված առարկան մաթեմատիկան է 2950, և երրորդը միայն հայոց լեզու և հայ գրականություն առարկան 2018։ Ասեմ, որ մնացած քննությունները 1000-ից պակաս են, կենսաբանություն 887, քիմիա 738, հայոց պատմություն 582, և մնացածները ավելի քիչ են։ Առաջին օրվա քննությունը, ինչպես ասացի, քիմիա և ռուսաց լեզուն են ընդգրկում, 738 քիմիա անձնողներ կան, և ընդամենը 131 ռուսաց լեզու անձնողներ։